Փողոցային բարքեր։ Բարքեր եւ բարք բառերի վերլուծություն։ Բարքերը հասարակության մեջ ընդունված սովորությունների ամբողջությունն են։ Բարքը հոգեկան հատկանիշների ամբողջությունը, բնավորությունն է։ Վարք, վարքագիծ, վարվելակերպ։ Վարքը անձի եւ միջավայրի փոխազդեցությունն է, մարդու այն շարժողական գործողությունները եւ դրանց համակարգերը, որոնք մատչելի են դիտման համար։ Հասարակական վայրերում վարքը կարգավորվում է պետական մասշտաբով հաստատված նորմերի համակարգով։ Սակայն լինում են նաև նորմայից շեղումներ, որը հասարակության աչքում դիտարկվում է որպես ոչ նորմալ, շեղվող վարք։ Ցավալի է, բայց չենք կարող չփաստել, որ վերջին տարիներին մեր քաղաքների փողոցներում ավելի հաճախ կարելի է նկատել կամ զոհը դառնալ ոչ նորմալ վարք ցուցաբերող մարդկանց։ Երևույթն իսկապես արատավոր է, եւ ժամանակն է եկել պետական մակարդակով մանրամասն ուսումնասիրելու, հետազոտություններ անելու, պատճառները պարզելու եւ մեր ազգին ոչ հարիր տհաճ ու վտանգավոր բարքերից ձերբազատվելու։ Այդ ամենն իհարկե մեծ օգուտ կտա, սակայն արատավոր երևույթից ձերբազատվել կարող ենք միայն այն դեպքում, երբ մեզանից յուրաքանչյուրը սկսի մտածել այդ ուղղությամբ, աշխատի ինքն իր վրա եւ գիտակցի, որ ազգն ամբողջություն է, մեկ մեծ ընտանիք։ Գաղտնիք չէ, որ մարդն իբրև անհատ եւ հասարակության անդամ ձևավորվել սկսում է վաղ մանկությունից։ Ուստի շատ կարևոր է անձի դաստիարակությամբ զբաղվել հնարավորինս վաղ հասակից։ Ճիշտ դաստիարակությունը հայրենիքին, ազգին, հասարակությանը, ընտանիքին արժանի եւ լավ մարդ դարձնելու առաջնային եւ կարևորագույն նախապայմանն է։ Ընտանիք, մանկապարտեզ, դպրոց, բուխ, տղաները նաև պարտադիր զինվորական ծառայություն։ Սա կյանքի այն շղթան է, որտեղ անհատը ստանում է ամբողջական դաստիարակություն։ Իսկ երբ շղթայի օղակներից մեկը կամ մի քանիսը թերի են գործում, կամ ընդհանրապես չեն գործում, առաջանում են բացթողումներ եւ բացեր, որոնք հաճախ լրացվում են ոչ ճիշտ ապրելակերպ ունեցող մարդկանց, խմբերի կամ խմբավորումների կողմից։ Տգիտությունը մայրն է բոլոր հանցագործությունների, հանցագործությունը նախ եւ առաջ անմտություն է, Հոնորե դե Բալզակ։ Արատավոր երևույթների դեմ պայքարը հրատապ է, քանի որ չափազանց վտանգավոր է դարձել նաեւ երեխաների համար։ Աճող սերնդի վրա դաստիարակչական ներգործությունների սահմանների ընդլայնումը եւ երեխաների տարբեր խմբերի հետ ուսումնադաստիարակչական աշխատանքի կազմակերպման նոր տեխնոլոգիաների ներդրումը, նրանց նկատմամբ անհատական մոտեցման մեթոդիկայի կատարելագործումը դարձել է մեր երկրի գերակա խնդիրներից մեկը։ Մեծ է դպրոցի դերը, որն անհատի զարգացման շղթայի կարևորագույն օղակներից մեկն է, եթե ոչ կարևորագույնը։ Հենց դպրոցն է, որ պետք է վերոնշյալ խնդրի լուծման սկիզբը տնի։ Հենց դպրոցի առջև դրված հիմնական գործառույթների շարքում պետք է առավել մեծ ուշադրություն դարձվի երեխաների մեջ սերմանվող հայրենասիրական եւ մարդասիրական արժեքներին։ Երեխայի մեջ ցանկացած բարոյական որակի ներդրման համար դասապրոցեսը ամենաարդյունավետ պայմաններն են ձեռում։ Օրվա դասանյութը, ազգային տոները, ուսուցչի վարքը եւ վերաբերմունքը աշակերտներին, գրագետ հայերեն խոսքը եւ այլն։ Շատ կարևոր են դասագրքերում ընդգրկված թեմատիկ նյութերը, որոնք պետք է նպաստեն արժեքների սերմանման գործընթացին։ Մեծ է դերը նաեւ ուսուցիչների, որոնք թե դասավանդման, թե արտադասարանային աշխատանքների ժամանակ պետք է անհատական նրբանկատ մոտեցմամբ ճիշտ դաստիարակություն ցուցաբերեն երեխաներին։
Իսկ էլ որտեղ կարելի է պայքարել արտակարգ իրավիճակներ ծնող փողոցային արատավոր բարքերի դեմ, եթե ոչ դպրոցում եւ բուհում, որտեղ գլխավոր դերերում մեր մանկավարժներն են, մեր ողջ մտավորականությունը եւ մեր գիտական ներուժը։ Բոլորս էլ գիտենք, որ մեր ազգը բնույթով կարգապահ եւ օրինապաշտ է։ Դրա վկայությունն այն է, որ հայն աշխարհի որ երկրում էլ լինի, դառնում է տվյալ հասարակության ամենաօրինապաշտ ու կարգապահ քաղաքացիներից։ Ոչ թե այն պատճառով, որ այդպես է ուզում կամ այնտեղի օրենքները դուր են գալիս, այլ այն պատճառով, որ ընդհանուր կարգը դրվածքն է այդպիսին։ Այսինքն հարկավոր է պարզապես ընդհանուր պայմանները, մթնոլորտը ապահովել։ Ահա այս դեպքում է հարկավոր տուն, դպրոց, բանակ, բուհ հասարակություն համագործակցության ամուր բռունցքը, որի շնորհիվ կարող ենք հասնել ոչ միայն մեր առջև ծառացած խնդիրների կատարմանը, այլև մեր համաժողովրդական ամենանվիրական երազանքների իրականացման։ Արդյունքի հասնելու կարևորագույն միջոցը նոր սերնդի հայեցի դաստիարակությունն է։ Մեր բազմադարյա պատմությունն ապացուցում է, որ հայը խաղաղասեր եւ մեծահոգի էություն ունի։ Հարկավոր է հայեցի դաստիարակության միջոցով վերհանել ազգային բնավորության այդ գծերը եւ փորձել իշխող դարձնել դրանք մարդու բնավորության վրա։ Նոր սերնդի մեջ իսկական հային բնորոշ հանդուրժողականություն, զիջողականություն, բարություն քարոզել է պետք հիմքում դնելով հայրենասիրությունն ու մարդասիրությունը։ Մեզանից յուրաքանչյուրի գենի խառնվածքի մեջ բնավորության այդպիսի գծեր ի սկզբանե կան։ Այս առիթով պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն ասել. Բացի այն, որ մեր սերունդը ստեղծեց անկախ Հայաստանը, կարողացավ ստեղծել նաև անկախության սերունդ, որը հայրենասեր է, ինքնուրույն ու համարձակ։ Տարիներ առաջ անկախության տոնին երբեք փողոցում չէինք տեսնի երեսները եռագույնով ներկած հազարավոր երիտասարդների։ Անկախ Հայաստանում ծնված ու հաղթանակած հայրենիք ունեցող այս սերունդը իր ճակատագրի տերն է լինելու ու հայ ժողովրդին տանելու է ճիշտ ճամփաներով։ Հարկավոր է միայն ճիշտ ուղղորդել, եւ մեր ժառանգները ավելի հայրենասեր ու ավելի անձնազոհ են լինելու, քան մենք էինք, եւ ավելի լավ են իրենց երկիրը պաշտպանելու, քան մենք։ Հեռուստաեթերը հանդիսանում է այն ձևը, որով ներկայացվում են վարքի դրսևորման 3 տեսակներ՝ դրական, բացասական, չեզոք։ Որպեսզի վարքի տվյալ ձևն իր ազդեցությունը թողնի հասարակության վրա, անհրաժեշտ է, որ այն ներկայացվի հուզական դաշտի ֆոնին։ Շատ մեծ է հատկապես ֆիլմերի ազդեցությունը, քանի որ դրանք հարուստ են հուզական երանգավորմամբ եւ հստակ դրսևորում են դրական ու բացասական կերպարները։ Ֆիլմերում իրադարձությունները կարող են վերցված լինել առօրյա կյանքից, բայց ներկայացվել չափազանցված կամ խեղաթյուրված տարբերակներով։ Այդպիսով աղճատվում է երեխայի դեռահասի պատկերացումները կյանքի վարքի մասին եւ տեսնում կրկնօրինակում է այդ ամենը։ Դիտարկելով մեր երկրի հեռուստաեթերը կարող ենք փաստել, որ այն լի է ագրեսիա առաջացնող բացասական հակաիրավական վարքի օրինակներով եւ այլ բացասական երանգավորման հաղորդումներով, ծրագրերով, ֆիլմերով, որոնք իրենց էական ազդեցությունն են թողնում երեխաների վարքի վրա։ Հետևաբար երկրի իշխանության կարգադրանքով համապատասխան կառույցները պետք է լիովին վերահսկեն հեռուստատեսության ոլորտը, այլևս թույլ չտան արգելեն եւ պատժեն այն հեռուստաընկերությունների պատասխանատուներին, որոնք չեն ցանկանում կամ չեն կարողանում մաքրել իրենց հեռուստաընկերության եթերը երեխաներին եւ դեռահասներին մատչելի ժամերին ցուցադրվող բացասական տարրեր պարունակող եւ ագրեսիվ բովանդակություն ունեցող հաղորդումներից, ծրագրերից եւ ֆիլմերից։ Եթե հեռուստաեթերի վերահսկողությունը շատ հեշտ կարելի է կազմակերպել, ապա անհամեմատ դժվար է վերահսկել համացանցը, որը ժամանակակից հասարակության իրական հիմնախնդիրներից մեկն է դարձել։ Համացանցից օգտվելիս երեխան նախընտրում է փնտրել, այլ ոչ թե մտածել կամ սովորել։
Սակայն դա չարյաց փոքրագույնն է, քանի որ հենց համացանցն է այն միջոցը, որտեղ երեխան, դեռահասը կամ պատանին կարող են դիտել, կարդալ եւ լսել այն ամենը, ինչն արգելված է։ Անվերահսկելին այն է, որ համացանցից կարելի է օգտվել համարյա ամենուր եւ նույնիսկ սովորական բջջային հեռախոսի միջոցով։ Բայց ամենացավալին թերևս այն է, որ երեխաները ձեռք են բերում համացանցային կախվածություն։ Ընդհանուր ձևով համացանցային կախվածությունը բնութագրվում է որպես հոգեկան խանգարում, համացանցին միանալու կպչուն ցանկություն եւ համացանցից ժամանակավոր հրաժարվելու հիվանդագին անկարողություն։ Գոյություն ունեն համակարգչային կախվածությանը բնորոշ մի շարք հոգեբանական եւ ֆիզիկական ախտանիշներ, որոնք սերտորեն կապված են միմյանց հետ։ Այս ամենը խոսում է այն մասին, որ համացանցային կախվածությունը նպաստում է հոգեբանական մի շարք խնդիրների ձևավորմանը եւ առաջացնում ոչ նորմալ վարքի դրսևորում, քանի որ ի հայտ է գալիս կոնֆլիկտային վարքագիծ։ Այս դեպքում ամենակարևորը ծնողի ազդեցությունն է, որն առաջին հերթին պետք է թույլ չտա ամենաթողություն եւ հնարավոր բոլոր միջոցներով վերահսկի հարազատ երեխայի շփումը համացանցի հետ։ Տվյալ իրավիճակում հոգեբանները խորհուրդ են տալիս հնարավորինս խուսափել արգելքի մեթոդից եւ ավելի շատ կիրառել բացատրողական մեթոդը, քանզի գաղտնիք չէ, որ հատկապես երեխաների մոտ առավել հետաքրքրություն է առաջացնում այն, ինչն արգելված է։ Ուշադրությունը կենտրոնացնելով երեխաների վրա կարող ենք կրթել ու կերտել մեր երկրի զինվորին ու վաղվա օրինակելի քաղաքացուն։ Թույլ չտանք, որ իբր մեր բազմազբաղվածությամբ պատճառաբանությամբ փողոցը զբաղվի նրանց դաստիարակությամբ։ Ի վերջո պետք է գիտակցենք, որ փողոցային բարքերը ձևավորվում են վատ օրինակ տալու, մեր անտարբերության, գիտակցաբար բարձի թողի վիճակ ստեղծելու կամ էլ մեծ մանրուքները անտեսելու արդյունքում։ Միայն համախմբվելու արկա վիճակի համար մեղքը միմյանց վրա չգցելու եւ յուրաքանչյուրս մեր տեղում գործելու արդյունքում հաջողությունը երաշխավորված կլինի։ Կատարելու այն աշխատանքը, որ երբեք չեն անի իրենց երկրում։ Սա խորհելու տեղիք է տալիս։ Նշանակում է հավասար չէ տարբեր խավերի մարդկանց հանդեպ մեր վերաբերմունքը։ Եվ այս բացը նույնպես հնարավոր է լրացնել նոր սերնդի դաստիարակությամբ։ Եթե դպրոցից սկսած փոխենք մարդու մտածողությունը, սովորեցնենք հարգել եւ պաշտոնյային, եւ բանվորին, եւ գործարարին, եւ մատուցողին։ Ի վերջո, մարդն ինչ պայմաններում էլ ապրի օտար երկրում, երբեք չի կարող իրեն լիարժեք երջանիկ զգալ։ Տեղին է հիշել հայ մեծանուն բանաստեղծ Համոս Աղյանի «Ախր ես ինչպես վեր կենամ գնամ» բանաստեղծությունը, որում խոսվում է այն երևույթների մասին, որոնցից զուրկ է որևէ օտար երկիր։ Ախր ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հողի մեջ այսքան օրհնություն չկա, այսքան վաստակած հոգնություն չկա, ախր ուրիշ տեղ ձյունի մեջ արև եւ արևի մեջ այսքան ձյուն չկա։ Իսկ մեր երկրով եւ ազգով հպարտանալու առիթներ շատ կան։ Միթե հպարտանալու չէ, որ աշխարհում հնագույն քաղաքակրթություններից մեկի սկզբնավորողն ենք, առաջին քրիստոնյա երկիրն ենք։ Միթե հպարտանալու չեն մեր բազմադարյա մշակույթն ու արվեստը։ Մեր բազմաթիվ հերոսական հաղթանակները, որոնցից վերջինի շնորհիվ է, որ հայ մարդն այսօր ապրում է անկախ Հայաստանում։ Եվ միթե չարժե, որ ուսուցիչն ու ծնողը այս մասին զրուցեն երեխաների հետ։ Իսկ հեռուստատեսությամբ այս մասին ցուցադրվեն հաղորդումներ եւ ֆիլմեր։
Միավորվենք։ Հիմա է ծնվել այս գաղափարը, ոչ թե 10 տարի առաջ, այլ հենց հիմա, նշանակում է հասունացել է արդեն պահը, եկել է ժամանակը համաժողովրդական միասնության միջոցով հերթական անգամ հաղթանակելու։ Սեյրան Օհանյան։ Եղիր բարի, սիրիր մարդկանց եւ հայրենիքդ, օգնիր մարդկանց, եթե կարող ես, իսկ եթե չես կարող, ապա վատություն մի արա, տարբերվիր լավ եւ դրական արարքներով, գնահատիր քո հանդեպ արված բարությունը եւ աշխատիր նույն կերպ պատասխանել, զիջող եւ հանդուրժող եղիր, փորձիր նմանվել մեր Տեր Հիսուս Քրիստոսին եւ միշտ հիշիր, չարությունը կործանում է մարդուն, իսկ բարությունը փրկում։